Ճիշտը մեր կողմից մանդատների վերցնելն է, որպեսզի ապահովվի այն ներկայությունը, որը վաղը կաջակցի փողոցային պայքարին։ Այս մասին հայտնել է Ուժեղ Հայաստան կուսակցության խորհրդի անդամ, պատգամավորի թեկնածու Նարեկ Կարապետյանը։ Այսպիսով մենք եկանք մի հայտարարի, որ ճիշտը մեր կողմից, մեր ուժի կողմից մանդատների վերցնելն է եւ ներկայացվածությունն է Ազգային ժողովում, որպեսզի ապահովվի այն ներկայությունը, որը վաղը կաջակցի փողոցային պայքարին նաև։ Հիշեցնեմ, որ Ուժեղ Հայաստանը եւ ընդհանրապես ընդդիմությունը այսօր պատմականորեն ամենաշատ ձայներն է ստացել Փաշինյանական իշխանության ժամանակահատվածում։ Հայաստանում իրական ընդդիմադիր դաշտում Ազգային ժողովի ընտրությունների ժամանակ վերջին ժամանակներում ամենաշատ ընդդիմադիր ձայներ հավաքած ուժը Ուժեղ Հայաստանն է։ Եվ սա ապացուցում է մի բան, որ մեր հայրենակիցները վստահեցին մեզ, իսկ մենք երբեք չենք հիասթափեցնի մեր հայրենակիցներին։ Անգամ եթե երբեմն մեր քայլերի մեջ մեր հայրենակիցները տեսնեն զգուշություն, վստահ եղեք, որ այդ զգուշությունը հուսախաբ չանելու համար է։ Ուզում եմ հատուկ նշել, որ մանդատների վերցնելը չի նշանակում Ազգային ժողովում այս համամասնության լեգիտիմության ճանաչում։